Այսօր դեկտեմբերի 3-ն է, օրը շաբաթ, Վանաձորյան օրերն ամփոփում է Լոռու մարզ կենտրոնի անցնող շաբաթվա ուշագրավ իրադարձությունները։ Բարև ձեզ։ Շաբաթը նշանավորվեց Հայաստանի Հանրապետությունում Եվրամիության դեսպան Պյոտր Սվիտալսկիի այցով, որն էր դեսպանի այցի նպատակը, որտեղ եղավ նա և ինչով կարևորվեց այցը։ Մանրամասները տեսանյութում։ Դեկտեմբերի 2-ին ընտանեկան բռնությունը դեմ գենդերային բռնության 16-օրյա ակտիվության քարոզարշավի շրջանակներում Վանաձորում էր Հայաստանում Եվրոպական միության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին։ Դեսպանը նախանդիպում ունեցավ երիտասարդների հետ ՀԿ կենտրոնում, ներկայացրեց այցի նպատակը, Եվրամիության կողմից իրականացվող ծրագրերը, պատասխանեց ներկաներին հետաքրքրող հարցերին, ապա հյուրընկալվեց ֆորտունա հեռուստաընկերությունում։ Մոլորակի հավելվածում Պյոտր Սվիտալսկին խոսեց 2017 թվականի ընթացքում Հայաստան-Եվրամիություն համագործակցության հեռանկարների և ոլորտային ուղղությունների մասին, ընդգծեց մեր մարզում իրականացվող և իրականացվելիք ծրագրերը։ Դեսպանի հետ հարցազրույցը մոլորակի հավելվածում ֆորտունայի եթերում կլինի շատ շուտով։ Եվրամիության դեսպանը ներկա գտնվեց նաև Էդուարդ Կզարթմյանի անվան երաժշտական դպրոցի համերգային դահլիճի բեմում Խաչատրյան տրիոյի համերգին, որը կրկին նվիրված էր երաժշտության միջոցով ընտանեկան բռնության դեմ պայքարին։ Համերգային ծրագրում ընդգրկված էին միայն կին կոմպոզիտորների ստեղծագործություններ, երաժիշտները նախ ներկայացնում էին այն կոմպոզիտորի անցած ճանապարհում ստեղծագործությունը կատարում էին, ապա նոր միայն սկսում երաժշտական մասը։ Դեսպանի այցն այսպիսով նպատակ ուներ Լոռու մարզում իրազեկել ձեռնարկվելի քայլերի մասին, բարելավել ընտրական գործընթացը, պայքարել խոշտանգումների, վատ վերաբերմունքի, խտրականության, կանանց նկատմամբ բռնության դեմ և բարելավել խոցելի երեխաների պաշտպանության մակարդակ։ Պաշտոնական լրահոսից Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը կապված սպասվող գնումներով հանդիպում ունեցավ համայնքային ենթակայության նախադպրոցական հաստատությունների ղեկավարների հետ։ Ընթացիկ հարցերի մասին է առաջարկվող տեսանյութը։ Վանաձոր համայնքի ղեկավար Մամիկոն Ասլանյանի աշխատասենյակում քաղաքի նախադպրոցական հաստատությունների ղեկավարներն էին։ Հանդիպման նպատակը նրանց աշխատանքին ծանոթանալն ու որոշ հրահանգներ տալն էր։ Խնդրում և նաև պահանջում եմ մեր գործընթացի նկատմամբ եղեք բացառիկ ուշադիր, փոխհամագործակցեք միմյանց հետ, որ այն տարբերությունները, որ կան նույն, չգիտեմ, միավորների մեջ տարբերությունները, դրանք պիտի չլինեն։ Մոնիտորինգ արեք նախապես շուկան, դիտարկումներ արեք, որպեսզի այդ խնդիրները չունենաք։ Բացառելու համար կոռուպցիոն ռիսկերը քաղաքապետարանն ունենա հանձնախումբ, որը գնման գործընթացները կկազմակերպի հավուր պատշաճի և որոնքի դողին համապատասխան, այնպես որ մանկապարտեզ հաճախող երեխան ստանա իրեն հասանելի կալորիականությամբ սնունդը և դրագները լինեն շուկայականին համապատասխան, այլ ոչ թե ուրճացված կամ սուբյեկտիվ տարրեր պարունակող, մեծ զրույցում նշեց քաղաքապետը։ Իմ ձեռքի տակ կար վերահսկիչ պալատի ստուգումների արդյունքում արտացված զեկույցը և այդ զեկույցի հիման վրա և գնման գործընթացի հետ կապված հետագա թյուրըմբռումներից խուսափելու համար և ես իրենց տվեցի կոնկրետ հանձնարարականներ, որ գնումները կազմակերպելիս լինեն չափազանց աչալուրջ, մոնիտորինգ, շուկայական մոնիտորինգ իրականացնեն կապված գների հետ և որից հետո նոր այդ գնման գործընթացը իրականացնեն, որպեսզի հետագայում որևէ խնդիր չառաջանա կապված նույն գոտում գտնվող մանկապարտեզների տարբեր գներով մտերքներ ձեռք բերելու։ Կա շուկայական մոնիտորինգ, այսինքն գնագոյացման հետ կապված ուսումնասիրություններ, շուկայի գների ուսումնասիրության, կարող են որոշակիորեն տատանումներ լինեն, բայց դրանք չեն կարող լինել, չգիտեմ, ոչ թույլատրելի սահմաններից դուրս։ Թափանցիկ է այդ գործընթացը, ի դեպ մրցույթներին մասնակցելու, իսկ բուն պրոցեսը տեղի ունենում արդեն հայտերը ներկայացնելուց հետո, իսկ հայտերը և առաջարկները տեղադրված են գնումների գործակալության կայքեջերում։ Անդրադառնալով վերջին շրջանում ընդդիմադիր կուսակցությունների կողմից իրականացվող ուսումնասիրություններին ու հարցումներին, որոնց կապակցությամբ կապված նաև գրիպի համաճարակային ֆոնով և վիրուսի տարածման վտանգի առկայությամբ դժգոհություն էին հայտնել նաև նուհերի տնօրենները, Ասլանյանը նշեց, որ դրանց նորմալ են վերաբերում, հարցումներին էլ օրենքի համաձայն պատասխանում են։ Տարօրինակ երևույթ է տեղի ունենում կարծես ընդդիմադիր դաշտում, ավականում էր ընտրված ընդդիմադիր անդամները, այցելում են համայնքապատկան հիմնարկներ, սպորտդպրոցներ, մանկապարտեզներ, համայնքի ղեկավարին հարցումներով դիմում են,
Որական 3-4 հարցում ենք ստանում մեր ընդդիմադիր գործընկերներից, բայց ավականու նիստերին չեն ներկայանում։ Հանդիպման ընթացքում որոշ նախադպրոցական ուսումնական հաստատությունների տնօրեններ խոսեցին լիցենզավորման և գույքի սեփականաշնորման խնդրի մասին։ Նշեցին, որ վերջնական լիցենզավորման վկայական ստանալու համար խոչընդոտը կանոնադրության կետի փոփոխությունն է։ Այդ գործընթացը քաղաքապետարանի պարտականությունն է, որպիսի համայնքին պատկանող գույքը ստանա պետական գրանցում և սեփականության վկայականներ, մենք այդ գործընթացը եկող ֆինանսական տարում կազմակերպենք, որովհետև սեփականության իրավունքի վկայական ստանալը նաև ֆինանսական միջոցներ է ենթադրում։ Գնումների գործընթացի վերաբերյալ ցուցումներ տալուց հետո խոսվեց նաև փոքրիկների ամանորյա նվերների մասին։ Անկախ գների փոփոխություններից ու խնայողություններից երեխաները չեն մրսի, պատշաճ կսնվեն և նվերներ կստանան։ Էլմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Երկրաբահ կամավորականների միության Լոռու մարզային վարչությունն այս շաբաթ նշեց 5-րդ գնդի կազմավորման 24-րդ տարելիցը։ Ազատնամարտիկներն արժանացան կառավարական և երկրապահի պարգևների։ Երկրաբահ կամավորականների միության Լոռու մարզային վարչության անդամների հավաքը նվիրված էր 1992 թվականի նոյեմբերի 28-ին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի հրամանով ձևավորված 5-րդ բրիգադի կազմավորման 24-րդ օբելյանին։ 5-րդ բրիգադան իր մեջ ներգրավում էր 7 գումարտակ և 2 հրետանային դիվիզիոն։ 2 գումարտակը և 1 հրետանային դիվիզիոնը կազմավորվեց Վանաձոր քաղաքում։ Այն դեպքում, երբ որ Երևանում կազմավորվեց ընդամենը 1 գումարտակ։ Այսօր կազմավորման 24 տարին է լրանում, ունեն կառավարական պարգևներ և երկրաբահական պարգևներ։ Նաև ուզում ենք մեր շնորհակալություն ասենք այն բոլոր մարդկանց, ով 40-ամյա պատերազմի օրերին մեր կողքին էին։ Միջազգային պաշտոնական մասը մեկնարկեց երկրի օրհներգով, ապա ներկաները 1 րոպե լռությամբ արգեցին ընկած զինակիցների հիշատակը։ Հանրապետության պաշտպանության նախարարության 5-րդ բրիգադայի կազմավորման 24-ամյակի նվիրված հանդիսությունը հայտարարվում է բացված։ Հանդիսավոր կերպով ընթերցվեց 5-րդ բրիգադայի գումարտակների հրամանատարական կազմի անդամների անունները, խոսվեց նրանց անցած մարտական ուղու մասին, հիշեցին այս խրանքները, որոնք դեռ 2 տասնամյակ առաջ իրագործեցին այս քաչ հայորդինները ու շնորհակալանքի խոսքեր ասացին։ Շնորհակալ եմ իմ ընտանիքի անունով, շնորհակալ եմ բոլորի անունով, շնորհակալ եմ Ալեքսեյ-ների անունով, որ դուք եք նվիրել մեզ, և շնորհակալ եմ բոլորի 5-րդ բրիգադայի կառավարման 24-ամյակի այն որտեղ է այն որ դուք իսկապես պատմությանը սենքով պարտադրեցիք նվիրել մեզ փողեր այն որ պատմությանը պարտադրեցիք այսօր դեռ մեզ է խոսել վախով և ինչ որ դեր նաև երկու այո մեր շատ դեպքերում վախենում են խոշոր պետությունները սկանեն խոշոր պետությունները այն կանեն մեզ տեղի կբերեն մեզ կպարտադրեն չեն կարող որտեղ այսօր դուք նայում եք մեր աչքերին, որտեղ այսօր դուք եք նայում մեր աչքերին, ինչ եք անելու։ Եվ մենք վստահ ասում ենք, շարունակում ենք կերտել այն պետությունը, որ դուք եք նվիրել մեր, և միանգամայն դեր կարոտել ենք մեր հայրենիքը, այն շեն, բարոր, մեծ ու հզոր հայրենիքը, որի համար դուք արյուն եք կապել, որի համար դուք ողնել եք դրամատում, որի համար գիշերներ մրսել եք, որի համար եւ տեղտել եք այս ամենը եւ որի համար ընկերներ եք կորցրել լուր առաջարկում գալով նրանց տան։ Չի կորցրել ոչ մի արյուն եւ հազար պատ լինի այս բանակի, որի հետ պիտի եկեք։ Ես շնորհակալություն եմ եւ շնորհավորներս հայտնել այդ բրիգադայի համալրման գործում մեծ դեր ունեցած Վանաձորյան 2 ստորաբաժանումներին իրենց ղեկավարներով, կենդանիներոսներով և նաև անձնակազմերով և նաև ունեմ հավերժ փառք մաղթել ընկածներին, որովհետև ընկածների այրամն է, որ այսօր մենք կերտել ենք այդ խաղաղությունը, որովհետև ընկածների այրամն է, որ այսօր մենք այս փոքրիկ հողի վրա ունենք
սեփական պետականությունը մարդկանցում։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ, բոլորին ցանկանում եմ երկար տարիների անհոգ կյանք։ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով Հայաստանի անկախության տոնի արթիվ հայրենիքի պաշտպանության գործում մատուցած ծառայությունների համար կառավարական պարգևների, այն է մարտական ծառայությունների մեդալների արժանացան ազատամարտիկներ Անդրանիկ Գուրգենի Շահնազարյանն ու Վանիչկով Մինացի Սիրունյանը։ Նրանց համագրված երկրապահները ստացան իրենց գրքույկները, երկրապահ կամավորականների, պատվոգրերի և շնորհակալագրերի արժանացան մի քանի տասնյակ ազատամարտիկներ, ապրիլյան պատերազմի ընթացքում նրանց աջակցություն ցուցաբերած անհատներու կազմակերպություններ։ Լոռու երկրապահ կամավորական միության մարզային խորհրդին աջակցելու համար պատվոգրերի արժանացան նաև Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը, ավականու անդամներ ԱԼԿ։ Սպարապետ Վազգեն Սարգսյանի տնընդյան կապակցությամբ, ինչպես նաև երկրապահների մարզ խորհրդի միջոցառումները ակտիվորեն լուսաբանելու համար պատվոգրի արժանացավ նաև Լոռու մարզային ֆորտունա հեռուստաընկերությունը։ Արգելվում է ֆորտունա ակտիվի տնօրեն Կարեն Արշակյանը, Լոռու երկրապահ կամավորական միության մարզ խորհրդի միջոցառումները ակտիվ լուսաբանելու համար։ Հնական միջոցառումը եզրափակվեց մշակութային կատարումներով։ Հերմինե Ավերյան, Համլետ Բաբանյան, Վանաձորյան օրեր։Պաշտոնական տվյալների համաձայն Լոռու մարզը ամուսնալուծությունների և մահերի թվով գերազանցում է Հանրապետության մյուս մարզերի ցուցանիշները։ Ինչ պատկեր է մարզկենտրոնում և շրջակա համայնքներում, ասվում է թողարկման հաջորդ ռեպորտաժում։ Պաշտոնական տվյալներով Լոռու մարզն աչքի է ընկնում մահացության ու ամուսնալուծությունների բարձր ցուցանիշներով։ Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության հրապարակած տվյալների համաձայն Հայաստանի բնակչության թիվը 2016 թվականի 9 ամիսների ընթացքում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատությամբ նվազել է մոտ 10,000-ով։ Հոկտեմբերի 1-ի դրությամբ բնակչության թիվը կազմում է 2,993,900 մարդ։ Երեք երամսյակների բնական հավելաճը կազմում է 9,4,000, իսկ միգրացիայի գնահատման ցուցանիշը 14,100։ Ըստ պաշտոնական տվյալների նախորդ տարվա համեմատ և ծնելության և մահացության մակարդակը նվազել է համապատասխանաբար 2,3 և 2,5%-ով։ Ամենաբարձր ծնելությունը գրանցվել է Երևանում, իսկ ամենացածրը Սյունիքում և Տավուշում։ Մահվան դեպքերն ամենաշատը գրանցվել են Լոռիում, Տավուշում, Շիրակում և Վայոց ձորում։ Ընթացիկ տարվա 3 երամսյակների տվյալներով, այսինքն հոկտեմբերի 1-ի դրությամբ, Վանաձոր քաղաքում և Գուգարքի տարածաշրջանի համայնքներում ծնվել է 952 երեխա, որից 463-ը իգական, 489-ը արական սեռի։ Նոյեմբերի 30-ի դրությամբ նորածինների թիվը կազմում է 1,308 երեխա։ Մահացությունների երամսյակային պատկերն իրենից ներկայացնում է 958 մարդ, այդ թվում 453-ին և 505 տղամարդ։ Հանրապետությունում նվազել են ամուսնությունների և ամուսնալուծությունների թվերը։ 2016 թվականի 9 ամիսների ընթացքում ամուսնության դեպքերը կազմել են 12,088 դեպք, որը նախորդ տարվա համեմատությամբ նվազել է 7,9%-ով, իսկ ամենաշատ ամուսնությունները գրանցվել են Երևանում, Կոտայքում, ամենացածր ցուցանիշը եղել է Գեղարքունիքի մարզում։ Վանաձորում և Գուգարքի տարածաշրջանում ամուսնությունների թիվը այսօրվա տվյալներով կազմում է 562։ Հանրապետությունում նշված ժամանակահատվածում գրանցվել է ամուսնալուծության 2,682 դեպք, ինչը 2015 թվականի նույն ժամանակահատվածի համեմատությամբ նվազել է 4,2%-ով։ Ամենաշատ ամուսնալուծությունները գրանցվել են Լոռու մարզում և Երևանում, մեզ մոտ ամուսնալուծությունների թիվը 189 է։ Հայաստանի Հանրապետությունում 2016 թվականի հունվար-սեպտեմբեր ամիսներին գրանցված 1000 ամուսնությունների համեմատությամբ արձանագրվել է ամուսնալուծության 222 դեպք, 2015 թվականի նույն ժամանակահատվածում արձանագրված 213-ի համեմատ։ Հայաստանի ազգային վիճակագրական ծառայության մարդահամարի և ժողովրդագրության բաժնի պետի հաղորդած տվյալների համաձայն ամենաշատ դեպքերում մահ գրանցվել է Արյան շրջանառության հիվանդություններից 47%, ևս 19,8% նորագոյացություններից, 8,2% շնչառական օրգանների հիվանդություններից, 6% մարսողական հիվանդություններից և 0,9% վարակիչ հիվանդություններից։ Վերջին երամսյակի տվյալները հայտնի կլինեն հունվար ամսին։ Հերմինե Ավարյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորցի ինտելեկտուալները մրցել են ինչ որտեղ երբ խաղի շրջանակներում, որ թիմերն են փայլել գիտելիքներով, իմացեք առաջարկվող տեսանյութից։
Վանաձորի Կոմիտասի անվան արվեստի դպրոցի նախաձեռնությամբ կազմակերպվեց հերթական ինչ, որտեղ, երբ ինտելեկտուալ խաղը, որին մասնակցում էր 7 թիմ, յուրաքանչյուրում 6 մասնակից։ Թիմերը ներկայացնում էին բուհեր, քոլեջներ, հասարակական կազմակերպություններ, ակտիվ նախաձեռնող խմբեր, Գուգարաս թեմի համայնքային զարգացման կենտրոնը, այլ հաստատություններ։ Դիտարժան խաղի ավարտին ճիշտ պատասխանած հարցերի և ժյուրիի տված գնահատականների արդյունքում բացարձակ առավելությամբ հաղթող ճանաչվեց նորվա երիտասարդների միասնություն թիմը։ Թիմի անդամները պարգևատրվեցին գավաթով, պատվոգրերով և նվեր գրքերով։ Մի քանի անվանակարգերում պարգևատրվեցին նաև անհատ խաղացողներ։ Այժմ մարզական անցուդարձից։ Մայրաքաղաքում անցկացված հայկական բասկամարտի հիմնադիր Աշոտ Սարգսյանի անվան առաջնությունից 5 ոսկե, 4 արծաթե և 1 բրոնզե մեդալով են վերադարձել Լոռացի բասկամարտիկները։ 6 տարբեր քաշային կարգերում մրցող շուրջ 500 մարզիկների շարքում հաղթողներ են դարձել 60 կիլոգրամ քաշային կարգում երկու ձեռքով վանաձորցի Գրիգոր Կիրակոսյանը, 70 կիլոգրամ քաշային կարգում ձախ ձեռքով Վաչակ Հովանիսյանը, իսկ Ռոմիկ Ղալայանը 60 կիլոգրամ քաշային կարգում աջ ձեռքով և Արամ Զուրաբյանը 80 կիլոգրամ քաշային կարգում ձախ ձեռքով գրավել են համապատասխանաբար արծաթե և բրոնզե մեդալներ։ Առաջևում Եվրոպայի առաջնությունն է, ուստի մեր մարզիկները պատրաստվելու են ցույց տալ լավագույն արդյունքներ։ Այս մրցաշարով որոշվելու էր Հայաստանի հավաքականը, որում ընդգրկվեցին մեր երկու մարզիկներ՝ Վաչակ Հովանիսյանը, որը ձախ ձեռքով դարձավ հաղթող, և Գրիգոր Կիրակոսյանը, մինչև 60 կիլոգրամ քաշային կարգում դարձավ հաղթող երկու ձեռքով։ Արդեն երրորդ անգամ եմ մասնակցում այս մրցաշարին, մինչև այդ գրավել եմ մրցանակային տեղերը, բայց առաջին անգամ է, որ գրավել եմ առաջին տեղը։ Հույս ունենք, որ արդեն կարող ենք մեր ուժերը ցույց տալ Եվրոպայի և աշխարհի առաջնություններում։ Շատ լավ տպավորություններ, պետք է աշխատեմ, որ մյուս անգամ առաջին գնամ։ Հաշմանդամներին այսպես եզրույթը օգտագործեմ, հաշմանդամներին տեսնելով Աշոտ Սարգսյանի հուշամրցաշարին, դա մեծ բան է մեզ համար։ Կարոնը երևի կեղնի Եվրոպայի մրցումներ, կմասնակցեմ նորից 60 կիլոգրամ քաշային կարգում, մեդալ հաստատ կբերենք։ Էնրիկի Գիթյանի անվան գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի ստորաբաժանման սաները հանդես են եկել վերջին 1 տարվա ընթացքում ստեղծած աշխատանքներով, կարպետագործության իրենց բացառիկ նմուշների ցուցահանդեսով։ Ներկայացված է եղել կենտրոնի 50 սաների մոտ 70 պատրաստի և 20 կիսած ձեռագործ աշխատանք։ Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի բաժանմունքում կարպետագործության խմբակ գործում է վաղուց։ Այստեղ պահպանվում են ազգային կարպետագործության ավանդույթներն ու ձևավորվում նորերը։ Յուրաքանչյուր սերունդ իր պարտքն է համարում փոխանցել դա մեկը մյուսին։ Գեղարվեստական կենտրոնը Տիկին Գալոյանի ղեկավարած ինձ համար Վանաձորի ամենաազգային, ամենանոր ու միևնույն ժամանակ ազգային կենտրոններից մեկն է, որտեղ հենց մուտք ես գործում, զգում ես քո մեջ ոգի է փոխվում, անգերց եմ ասում։ Ես սա նույնիսկ կենտրոն էլ չեմ անվանում, անվանում եմ մշակույթի, ազգային մշակույթի կաճար, ակադեմիա, ու ամեն անգամ գալիս միշտ յուրովի տպավորված եմ այստեղից հեռանում, ամեն անգամ նոր ինձ համար մի բան բացահայտած։ Այստեղ սաները ստանում են բազմակողմանի գեղագիտական դաստիարակություն, ձևավորում բարձր ճաշակ, նշում են և հյուրերը, և տանտերերը։ Պարբերաբար ներկայացվող նմուշներում բացառապես հայկական զարդանախշեր են, էսքիզները պատրաստում է կարպետագործության մանկավարժը, իսկ սաներն աշխատում են ձեռագործ ստորքերի վրա։ Ուրախալին այն է, որ մեր երեխաները այստեղ կարպետագործության, աղսեղնագործության խմբակներում զուտ տեխնիկա չեն սովորում, նրանք լիարժեք դառնում են գրագետ վարպետներ, որտև նրանք մինչև աշխատելը դեռ անցնում են արվեստի պատմություն, ուսումնասիրում են մեր հայկական զարդարվեստը, մանրանկարչությունը, հետո նոր ընթացքում սկսում են գործել և միաժամանակ ավելի ավելացնում են իրենց գիտելիքները։ Սկզբնական շրջանում երեխաները գործում են փոքրիկ տորքերի վրա առանձին զարդանախշեր, հետո նոր մեծ կոմպոզիցիա ենք ստեղծում ու մեծերը, որոնք մի քանի տարի հաճախել են արդեն, մեծ կոմպոզիցիաներով մի քանի աշակերտ միանգամից գործում են մեծ տորքերի վրա, արդեն մեծ կոմպոզիցիաները։ Տորքերը ինչքան է շատ լինեն, բայց էլի քիչություն անում, երեխե ամեն տորքի վրա, թե կուզեն փոքրի վրա, առաջի հերթ երեխեքն աշխատում են, հետո նա ընկնում է, երկրորդ հերթ երեխեքն են գալիս աշխատում վրեն, աշխատում ենք, որ շատ չխառնենք, մի տորքի վրա երկու աշակերտ։
Հատկանշական է, որ ազգային կարպետներն ու ասեղնագործությունները գրավում են ոչ միայն աղջիկներին, այլ նաև տղաներին։ Կարպետագործության մանկավարժն այս հարցում հավանաբար ունի իր փոքրիկ գաղտնիքները։ Երեխեքը եթե սխալներ են թույլ տվել, այդ սխալները ես միջևը չեմ ուղղում, չեմ դասավորում։ Երեխեն, որ հաջորդ օրը գա, ինքը սխալի վրա չշարունակի։ Երեխեքը գալիս են, արդեն իրանք չեն էլ զգում, որ իրանք սխալ են արել ու ես դա ուղղել եմ։ Ակրել եմ, որ երեխեն գա, սիրուն, ինքը իր աշխատանքը երեցիկ շարունակի, այդ զարդանախշը ստանում ու հիանում է ինքը։ Ասեմ, որ մեծ հաճույքով են հաճախում, զարդանախշը ստանալուց հետո ավելի են ոգևորվում իրանք, իրանց աշխատանքով ու ավելի շատ են հաճախումները։ Սաները մեր բավականին ակտիվ են, բավականին այսպես նրբազգաց։ Ինչպես տեսակ, այս կարպետի բաժնում մենք ունենք նաև սովորող տղաներ, որոնք մեծ հաճույքով են գործում։ Հերթական ցուցահանդեսին ներկայացված Գորգերից յուրաքանչյուրն իր դիմագիծն ու պատմությունն ունի, իսկ յուրաքանչյուր կարպետի ծնունդը նշվում է առանձնահատուկ կերպով՝ տոնախմբությամբ։ Մեր ավանդական կարպետագործությունից մենք մեկ-մեկ նաև թույլ ենք տալի, որ շեղվեն, ինչպես տեսնում եք դեմի պատը, եթե նայեք, այնտեղ կա նաև աբստրակցիա կարպետների, որը այսօր շատ գնահատվում է եւ արդյական է, բայց ամեն դեպքում ավանդական հենքը մենք պահում ենք։ Պարծանքով եւ հաճույքով եմ ես դա պահում, որովհետեւ դա մեր քաղաքի ֆոնդն է, մեր քաղաքի երեխաների աշխատանքներն են, ցուցադրվում է պարբերաբար եւ դա պահվում է, որովհետեւ չգիտես վաղը միսօրը գուցե ունենանք մի մեծ թանգարան, որտեղ կարողանանք նաև մանկական աշխատանքներ ցուցադրել։ Մեր գորգագործության, կարպետագործության մեջ շատ գեղեցիկ տրադիցիա գոյություն ունի, որ այս գործերը, որ մենք տորքից հանում ենք, այդ ժամանակ դա արդեն արվում է մի քիչ ավելի ծնողների հետ մեկտեղ, երաժշտությամբ, հյուրասիրությամբ, դա մեր հայկական տրադիցիայում, երբ որ գորգը կամ կարպետը հենքից կտրում են, նոր ծնունդ են նշում։ Այսինքն ծնվեց կարպետը, ծրվեց գորգը, եւ ամեն մի կարպետ այս չափի կտրելու ժամանակ մենք այդ տրադիցիան պահպանում ենք, որ իսկ մեր երեխաները նաեւ դրան ծանոթ լինեն, եւ այստեղ հենքը, ինչպես տեսնում եք, դա մեր դրված է ազգայինի վրա, եւ աշխատում ենք, որ առաջի հերթին մեր բալիկները ստանան հայեցի դաստիարակություն եւ լավ ծանոթ լինեն մեր ազգային տրադիցիաներին եւ արվեստին։ Ես ուզում եմ, որ այս գեղագիտական կենտրոնի եւ նրա տնօրինության կողմից բոլոր նախաձեռնությունները բոլորիս օգնությամբ իրականանալի դառնան, որովհետեւ այստեղ կրթվում է մշակութային սերունդ, որ հետագայում համալրելու են մեր քաղաքացիների, վանաձորցիների շարքերը, իսկ այստեղ կրթությունը ընդհանրապես մշակութի նկատմամբ սերը այն մակարդակի վրա է, որ ուղղակի այս ժամանակաշրջանի համար կարելի է զարմանալի անվանել։ Հերմինե Յաբրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Այսպիսին էր Վանաձորն այս շաբաթ, շարունակեք հետևել իրադարձությունների ընթացքին մեր տեսախցիկներից, մինչ հաջորդ հանդիպում։